Բազմաբնակարան շենքերի էներգախնայողության հարցը երրորդի համաժողովի գլխավոր թեմաներից է։ Հայաստանում բնակարանային ֆոնդը սպառում է երկրում ընդհանուր օգտագործված էներգիայի 33%-ը։ Կառավարությունը քայլեր է իրականացնում բարելավելու էներգաարդյունավետության և էներգախնայողության բարձրացման համար իրավական և տեխնիկական դաշտը։ Հաշվի առնելով գոյություն ունեցող բազմաբնակարան շենքերում էներգախնայողության հսկայական պոտենցիալը, կառավարությունը առաջիկա տարիների ջանքերը ուղղված են լինելու բազմաբնակարան շենքերի պատշաճ պահպանման, շահագործման և արդիականացման հարցերին։ Բնակֆոնդում կա 40 որոշ դեպքերում մինչև 60% էներգախնայողության պոտենցիալ։ Օրենքով ամրագրված է, որ նախագծողները, կառուցապատողներն ու շահագործող ընկերությունները նոր կառուցվող բազմաբնակարան շենքերում պետք է պարտադիր պահպանեն էներգախնայողության և էներգաարդյունավետության տեխնիկական պահանջները։ Համաժողովը իհարկե հավիտատվորում են թե Արմենիայի և ՄԱԿ-ի զարգացման ծրագրի հայաստանյան գրասենյակի աջակցությամբ իրականացում և նպատակը ավելի կենտրոնանալ այն ստանդարտների, այն նորմատիվային դաշտի վրա, որը մեծ հնարավորություն կտա ինչպես կառուցման փուլում շենքերի, այնպես էլ արդեն գոյություն ունեցող շենքերի մասով կիրառել կյանքի կոչել էներգախնայողության միջոցառումները։ Իրականացնում են գոյություն ունեցող շենքերի ջերմահարդիականացում տարբերությունով եւ բազմաբնակարան բնակելի շենքեր եւ հասարակական շենքեր։ Բավականին սերտ համագործակցում ենք պետության հետ, մասնավորապես սուբենցիոն ծրագրի տարածքային զարգացման և ենթակառուցվածքների նախարարության հետ։ Մասնագետների խոսքով էներգակիրների սակագների փոփոխությունը կարող է բացասաբար ազդել ցածր եկամուտ ունեցող ընտանիքների բնակարանները ջեռուցելու հնարավորության վրա։ Միջազգային հետազոտության համաձայն երկրի բնակչության առնվազն 30%-ը կարող է համարվել էներգետիկ աղքատ։ Հայաստանի կառավարությունը փորձում է աջակցել սոցիալապես խոցելի խմբերին, բայց երկարաժամկետ հեռանկարում հասարակական և բնակելի շենքերի էներգաարդյունավետության բարելավումը այլ ընտրանք չունի։ Մենք պետք է ապահովենք երկրի համար հուսալի էներգախնայողություն և խրախուսենք էներգետիկ անվտանգությունը։ Դրանք համաժողովի մասնակիցների համոզմամբ կարևոր են կլիմայի փոփոխության խնդիրները լուծելու և նաև հուսալի էներգամատակարարում ապահովելու համար։ Մայա Խաչատրյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։